Օղոս Արաքյալի նամակը եփեսացիներուն։ Առաջին գլուխ։ Ողջույն։ Ես Օղոս, Աստուծո կամքո Քրիստոս Հիսուսի Արաքյալը, գկրեմ Եփեսոս քնագով եղբայրներուն, Քրիստոս Հիսուսի հավատացողներուն։ Թող Աստված մեր Հայրը եւ Տեր Հիսուս Քրիստոս շնորհ եւ խաղաղություն արքեւեն ցեզի։ Քրիստոսով մեր ունեցած հոգևոր օրհնություն։ Օրհնյալ է Աստված, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Հայրը, որ Քրիստոսով մեզ օրհնեց երկինքի մեջ ամեն տեսակ հոգևոր օրհնությամբ։ Անիգա աշխարհի գոյութենեն իսկ առաջ մեզ ընդրաձեր Քրիստոսի միջոցով իրեն պատկանելու համար, որպես սուր եւ անարատ ժողովուրդ եւ իր սիրով մեզ սահմանեց Հիսուս Քրիստոսի ցերկով իր որդիները ըլնալու, որովհետև այդ էր իր գամքը եւ ծրակի։ Ուստի խոհենքսին այն փառքին համար, որ մեզի շնորեց իր սիրելի որդիին միջոցով։ Արդարև անով փրկվեցանք եւ անոր արյունով մեր մեղքերուն փողություն կդանք։ Որքան մեծ է իր շնորհքը, որ արադորեն տվավ մեզի ամենայն իմաստությամբ եւ քիտությամբ։ Որովհետև իր գամքին համացայն մեզի հայտնեց շատ կանուխեն պատրաստած իր ծրագիրը, որ Քրիստոսով պիտի իրագործվի։ Եվ այդ ծրագիրը սա է, որ երբ ժամանակները իրենց լրումին հասնին, Քրիստոս իր մոլ պիտի փոխանցագե ամեն ինչ, որ գա երկինքի եւ երկրի վրա։ Քրիստոսի միջոցով է, որ ժառանգորդ դարձանք բրկության։ Աստված, որ ամեն ինչ կհաջողցնե ըստ իր առաջադրած ծրագրին ու գամքին, անով առաջուց հրավիրեց մեզ իր փառքը քովերկելու։ Մենք, որ Քրիստոսի հուսացողներուն առաջիններ են եղան։ Դուք ալ, երբ լսեցիք ճշմարիտ հարոզությունը, այսինքն ավետարանը, որ ձեզի բրկություն բերավ, հավատացիք Քրիստոսի եւ խոստացված Սուրբ Հոգիով կընկվեցաք։ Եվ Սուրբ Հոգին հավական է, թե պիտի շարանքենք Աստուծո խոստումը, երբ Աստված պիտի բրկե իր սեփական ժողովուրդը, որպեսզի իր փառքը քովերթենք։ Օղոսի աղոթքը հավատացյալներուն համար։ Ահա թե ինչու Տեր Հիսուսի վրա ձեր հավատքին եւ Աստուծո բոլոր ընդրյալներուն հանդեպ ձեր սիրույն մասին լսել ես իբեր, չեմ թաթրիր Աստուծո շնորհակալություն հայտնել է ձեզի համար։ Միշտ աղոթքներուս մեջ կհիշեմ ձեզ, որպեսի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Աստվածը, Հայրը, որուն կպատկանի փառքը, ձեզի դա իմաստություն եւ հայտնություն բարգեւող Հոգին, որպեսի գարենակ զինք ճանչնալ։ Այո, գաղոթեմ, որ Աստված ձեր մտքի աչքերը լուսավորեն, որպեսի գիտնակ, թե ինչ է այն հույսը, որուն հրավիրեց ձեզ, եւ ինչ ջող ու փառավոր է խոստումը, որ իր ընդրյալները պիտի ժառանգեն, եւ ինչ քերազանց ու մեծ է այն ուժը, կարողությունն ու զորությունը, որ կներկործե հավատացյալներուս մեջ։ Այդ ներկործող զորությունը Աստված ցույց տվավ Քրիստոսի անձին մեջ, զայն մերելներեն հարուցանելով եւ երկինքի մեջ նստեցնելով իր աջ կողմը, ոգեղեն աշխարհի բոլոր իշխանություններեն ու պետություններեն, զորություններեն ու դերություններեն քերի վեր, եւ դեր ուրիշ անուններով ծանոթ բոլոր իշխանություններուն վրա, թե ներկա աշխարհին մեջ եւ թե ալիքին։ Աստված ամեն բան անոր իշխանության ենթարկեց, եւ եկեղեցվով քլուխ գարկեց այն, վեր ամեն բանը։ Հետևաբար եկեղեցին Քրիստոսի մարմինն է, ամբողջացումն է Քրիստոսի, որ կամբողջացնե ամեն ինչ, ամեն տեղ։ Երկրորդ քլուխ։ Պահպնե թեպի կյանք։ Անցյալին դուք հոգևորապես մեռած էիք ձեր հանցանքներուն եւ մեղքերուն հետևանքով։ Այդ մեղքերով գաբրեիք,
այս աշխարհի սովորության համացայն ենթարկվելով սատանային, որ մտնոլորտին մեջ գործող ոգեղեն ուժերուն իշխանն է, եւ ներկայիս կգործե աստուծո անհնազանդ մարդոց մեջ։ Ժամանակ մենք բոլորս ալ նույնպես անհնազանդ էինք եւ մարդկային բնության հատուկ ցանկություններով գաբրեին մեր մարմինին ու մտքին բոլոր փափակները կատարելով եւ իրապես աստուծո բադիժին արժանի էին հյուսներում մեզ։ Բայց մինչ մենք մեր մեղքերուն պատճառով ոգևորապես մեռած էինք, աստված, որ արադ է իր ողորմությամբ, մեզի հանդեպ ունեցած մեծ սիրույն համար, որով մեզ սիրեց, մեզ վերստին կյանքի գոչեց Քրիստոսով։ Այո, շնոր կրավ մեզ կրկելով, Քրիստոսի հետ հարուցանեց եւ անոր հետ միասին ալ երկինքի մեջ նստեցուց, որ Քրիստոս Հիսուսի միացած ենք, որպեսի կարիք բոլոր ժամանակներում մեջ մարդիկ դեսնեն այն քերազան սորեն մեծ շնորհը, որ աստված այնքան հարությամբ ցույց տվավ մեզի Քրիստոս Հիսուսի անձին մեջ։ Այո, աստուծո շնորհով փրկվեցանք, քանի հավատացինք։ Հրգությունը ծեր արժանիքը չէ, այլ աստուծո բարգևն է։ Ձեր քորձերով շահված չէ անիգա, որբեսի ոյև է մեկը չբարձենա։ Աստուծո նոր ստեղծագործությունն ենք մենք, քանի Քրիստոս Հիսուսի միացած ենք, ստեղծված կատարելու համար այն փարի քորձերը, որոնց համար աստված սկիզբեն մեզ պատրաստեց, որպեսի անոնցով լեցնենք մեր կյանքը։ Բոլոր հավատացյալները աստուծո մեկ ժողովուրդ։ Ուսի հիշեցեք, որ ժամանակ մթուկալ հեթանոս էիք մարմնով, այսինքն անթլթադ էիք, ինչպես որ ձեզ գոչեին հրյաները, որոնք մարմնավորապես թլթադված են։ Ասել կուզեմ, թե այնադեմ թեր չէիք ճանչնար Քրիստոսը, մաս չէիք կազմեր աստուծո ընդրյալ ժողովուրդին և հետևաբար օդար էիք, գդրված էիք աստուծո խոստումով գնքված ուխտերեն և այս աշխարի մեջ կաբրեիք առանց հույսի և առանց աստուծո։ Բայց հիմա, որ Հիսուս Քրիստոսի միացաք, դուք, որ ժամանակ մը խորթ էիք աստուծո, հարազատ դարձաք Քրիստոսի զոհակործումով։ Ան է մեր հաշտարարը, որ հրյա ու հեթանոս միացուց իր մարմինին զոհակործումովը քանթելով զանոնք աժնող թշնամության պատը և խափանելով Մովսիսական օրենքը իր պատվիրաններով ու հրահանգներով, որպեսի հրյան ու հեթանոսը իր անձին մեջ միավորելով ստեղծե նոր և միակ ժողովուրդը և այսպիսով խաղաղություն հաստատե, և երկուքը մեկ մարմին եղած աստուծո հետ աշտեցնե իր խաչով, որովհետև իր անձին զոհակործումով էր, որ անոնց թշնամությունը սպանեց, և եկավ խաղաղության ավետիսը տվավ բոլորին, թե ձեզի հեթանոսներուդ, որ աստուծմէ հերացած էիք, և թե հրյաներուն, որոնք իրեն մոդի էին։ Իր մով է, որ մենք երկուքս, հրյաներ ու հեթանոսներ, նույն հոգին ստացած գրնանք հոր աստուծո ներկայության գանգիլ։ Հետևաբար այլևս աստուծո համար օդար և խորթ չեք, այլ աստուծո ժողովուրդին հետ համակաղակացի եք և աստուծո ընտանիքին հարազատ անդամները։ Մասերն եք այն մեծ գարույցին, որում հիմը առաքյալներն ու մարգարեներն են և որում անգյունակարը ինք Քրիստոս Հիսուս է։ Իր մով է, որ ամբողջ գարույցը ներդաշնակ միասնությամբ մգաճի և դիրոջ սեփական սուրբ տաճարը գթարնա։ Անոր միացած դուքալ բոլորին հետ միասին աստուծո բնագարան գթարնակ սուրբ հոգիին միջոցով։ Երրորդ գլուխ, Պողոս հեթանոսներուն առաքյալ։ Այս պատճառով ալ ես, Պողոս,
հանդգը գտնվին Հիսուս Քրիստոսի սիրույն և ձեզի հեթանոսներուդ համար։ Անշուշ լսած եք, թե Աստված իր շնորհքին մատագարարումը ինձի վստահեցավ ձեզի օգնելու համար։ Եվ հայտնությամբ ինձի ցույց տվավ իր ծածուկ ծրագիրը, ինչպես վերը համարոդագի քրեցի։ Զայն գարթալով գրնակ հասկնալ, թե որքանով դեղյակ եմ Քրիստոսի ծածուկ ծրագրին։ Այդ ծրագիրը Աստված չհայտնեց մարդկության նախորդ սերունդներուն այնպես, ինչպես հիմա Սուրբ Հոգին միջոցով հայտնեց իր սուրբ առաքյալներուն և մարգարեներուն։ Եվ Աստուծո ծրագիրը սա է, որ ավետարանին միջոցով բոլոր ազգերնալ Աստուծո ժողովուրդին ժառանգագից ըլլան, թառնան նույն մարմինին անդամ և աժնեգից այն խոստումին, որ Աստված իրագործեց Քրիստոս Հիսուսով։ Եվ այդ ավետարանին սպասավոր եղա Աստուծո ծրի շնորհքովը, որ Աստված իր ներգործո զորությամբ ինձի տվավ։ Այո, ինձի, որ Աստուծո ժողովուրդին մեջ հեդիններուն հեդինն եմ, Աստված այս շնորհքը տվավ, որպեսի բոլոր ազգերուն ավելի ստամ, թե ինչպիսի աներևակայելի քանց մնե Քրիստոս, և լուսավորեմ բոլորը, որպեսի դեսնեն, թե ինչպես Աստված կիրակործ է իր ծրագիր։ Ան ամբողջ դիեզերքի արարիչը անցյալ բոլոր ժամանակներում ծածուկ պահեց այս ծրագիրը, որպեսի ներկա ժամանակին եկեղեցիին միջոցով Աստուծո ազմապատիկ իմաստությունը հայտնվի երկինքի մեջ գտնվող իշխանություններուն ու պետություններուն, այնպես ինչպես Աստված սկիզբեն նախասահմանած էր, և ինչպես որ Զայն իրագործեց մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Եվ մենք Քրիստոսի միացածներս համարձակորեն և ամենայն վստահությամբ կգանքնինք Աստուծո ներկայության, քանի Քրիստոսի հավատացին։ Ուստի գաղաչեմ, որ չընկճվիք, տեսնելով այն նեղությունները, որ ես ձեզի համար հանց տարածեմ, և որոնք ձեր հարկն են։ Քրիստոսի սերը ճանչնալ։ Ադոր համարալ ծունգի գուքամ մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հորը արջև, որ մե իր հոյությունը գարն է երկնային թե երկրավոր ոյև է ասկադող, որպեսի իր ջող հարկին համացայն ձեզի զորություն դա, որ իր հոգիով ամրաբնդվիք ներքնապես, և ձեր հավատքին միջոցով Քրիստոս ձեր սիրտերուն մեջ կնանի։ Գաղոթեմ, որ սիրո մեջ արմադանակ և հաստատուն հիմեր ունենակ, որպեսի գարենակ հասկնալ Աստուծո բոլոր ընդրյալներուն հետ միասին Քրիստոսի սիրույն ամբողջական դարողությունը իր լայնությամբ և երկարությամբ, իր բարձրությամբ ու խորությամբ։ Այո, որպեսի ճանչնակ Քրիստոսի սերը, որ ոյևէ միտքի հասողութենեն վեր կմնա, որպեսի լեցվիք Աստուծո ամբողջական լիությամբ։ Ուստի հարկ Աստուծո, անոր, որ մեր մեջ ներքորձող իր զորությամբ, միշտ ալ մեր խնդրածեն ու մեր խորհածեն շատ ավելին դնե։ Եկեղեցվո մեջ Քրիստոս Հիսուսի միջոցով հարկ իրեն, բոլոր ժամանակներու սերունդներուն գողմե, հավիտյանս հավիտենից, ամեն։ Չորորդ գլուխ, բոլորս մեկ մարմին։ Արդ ես, որ տիրոջ համար փանդը գտնվիմ, գաղաչեմ, ապրեցեք այնպես, ինչպես գվայելե ձեր գոչումին, որուն հրավիրեց ձեզ Աստված։ Միշտ խոնար ու հեզ եղեք և համբերատար, և ձեր սերը ցույց տվեք հանդուրժելով իրարու։ Չանացեք Սուրբ Հոգին շնորած միությունը պահել խաղաղության շահգավով։ Մեկ է մարմինը և մեկ Սուրբ Հոգին, ինչպես մեկ է հույսը, որուն հրավիրեց ձեզ Աստված։ Մեկ է դերը, մեկ հավատքը և մեկ է մկրտությունը,
մեգե աստված հայրն ամենուն, որ գդիրե փոլորին, գործե փոլորին ընդմեջեն եւ գմնա փոլորին մեջ։ Այս մեզմե յուրաքանչյուրին շնորհք մդրված է Քրիստոսի բարգեված չափով։ Ահա թե ինչու Սուրբ Գիրքը գսե. Արցունքները ելավ, հազմաթիվ գերիներ տանելով իր հետ եւ բարգեւներ փաշխեց մարդոց։ Ելավ ասելով, ինչ ասել գուսե։ Ասել գուսե, թե նախ երկրի ըստորին գողմը իջավ։ Ան որ իջավ, նույն ինքն է, որ բոլոր երկինքներն վեր բարձրացավ, իր մով լեցնելու համար ամբողջ դիեզերքը։ Եվ ինքը Քրիստոսն էր, որ բարգեւներ փաշխեց մարդոց, որպեսզի ոմանք արաքյալը լա, ոմանք մարգարե, ոմանք ավետարանիչ, ոմանք հովիվ և ուսուցանող, Աստուծո ժողովուրդը պատրաստելու և Աստուծո ծառայության մեջ տնելու համար, որպեսի Քրիստոսի մարմինը եկեղեցին աճի ու զորանա, մինչև բոլորս հասնինք հավատքի ամբողջական միության և Աստուծո որդիին ճանաչողության, այսինքն մինչև հասնինք հավատքի չափահասության, Քրիստոսի գադարյալ նմանության, որպեսի ասկեյետ չնմանինք երեխաներու, որոնք ալիքներու հետ գդարուպերին և զանազան վարդաբերությանց հովերեն գկշվին խապեպա մարդոց կողմե, որոնք խորամանք հնարքներով գխապեն ու գմոլորեցնեն, այլ ապրինք ճշմարտության համացայն, սիրով, և հետս հետե աջինք Քրիստոսի հետ մեր միության մեջ, որովհետև ինքն է գլուխը, որ մարմինը իր բոլոր մասերով մեր թաշնակ միասնությամբ իրարու գգաբե բոլոր հոթերու օգնությամբ։ Եվ երբ յուրաքանչյուր մաս պետք եղածին բես կգործե, մարմինը գաճի և գզորանա սիրո մեջ։ Քրիստոնյային ապրելակերպը։ Արդ տիրոջ գոմե գաստարարեմ ցեզի, շլա որ գրգին թարնակ այն գենցաղին, որով հեթանոսները գաբրին անմդորեն։ Անոնց միտքը խավարած է, իրենց դքիդության և համար անդարբերության պատճարով օտարացած են Աստուծո կյանքին, և քանի այդ կյանքին հույսը չունին, իրենք զիրենք անարագության դված ամեն բղձություն կգործեն անհակորեն։ Բայց ես ձեզի սորվեցուցի, թե այդ չէ Քրիստոսի ճամփան։ Դուք լսեցիք իր պատկանները և իրեն միանալով սորվեցակ, թե Հիսուսի մեջ է ճշմարտությունը։ Ուստի մորցեք ձեր հին ինքնությունը, այսինքն ձեր նախկին ապրելակերպը, որ խաբուսիկ ցանկություններով ապագանաց էր։ Վերանորոգվեցեք հոգիով, ձեր մտածելակերպը փոխելով, եղեք նոր մարդը Աստուծո պատկերին համացայն ստեղծված, և ապրեցեք ճշմարիտ կյանքը արդարությամբ ու սրբությամբ։ Հետևաբար Սդախոսութենեն հրաժարեցեք, ամեն մարդ ճշմարտությունը թողս է իր ընկերոջ, ինչպես կսե մարգարեն, որովհետև Քրիստոսի միացած ըլլալով իրարու անդամներ ենք, և ինչպես Սաղմոսերքուն կսե, նույնիսկ երբ հարգանակ չլա որ մեղանչեք, և հարգացած չմնակ մինչև գիրիկում, հնավ արիտ միդակ սատանային, ով որ քողությամբ կաբրեր, թող այլևս չքողնա, այլ վարժվի արդար վաստակով ոչ միայն իր հացը շահելու, այլ նաև հարիք գործելու, օգնելով անոնց, որոնք կարոտ են։ Ոևէ դքեղ խոսք չելեց էր պերանը, խոսեցեք միայն ինչ որ պետք է, ինչ որ հարի է ուրիշներուն հավատքը ամրապնդելու համար, որպեսի լսողները Աստուծո շնորհով լեցվին։ Մի դրդմեցնեք Աստուծո Սուրբ Հոգին, որով գնքվեցակ հրկության օրվան հասնելու համար։ Ձեզմե արմադախիլ ըրեք ամեն թարնություն, հարգություն ու զայրույթ, որջդուկ և հայհոյություն, և առաջ կարած կլակ անոնց չար հետևանքներում։ Իրարու հանդեպ քաղցը կթաց եղեք և ներեցեք իրարու, ինչպես Աստվածալ
Քրիստոսի միջոցով ներեց մեզ։ Հինգերորդ գլուխ։ Ինչպես նմանիլ Աստուծո։ Աստուծո նմանեցեք, որպես իր սիրելի որդիները, և սիրով շարժեցեք, այնպես ինչպես Քրիստոս մեզ սիրեց, և մեզ բրգելու համար ինքզին Աստուծո ընծայեց, որպես անուշահոտ ընծա և զոհ։ Որոնգության, ոևէ բղձության կամ ակահության խոսքն իսկ թող չլլա ձեր մեջ, որովհետև այդպես կվայել է Աստուծո ժողովրդին։ Վայել չէ, որ լգդի և ամբարիշ խոսակցություններով կամ խեղ գադագությամբ սպանի, այլ ձեր խոսակցությունը միշտ հոհապանություն պետք է ըլլա։ Մեկ բան վստահ գիտեք, թե ոևէ մեկը, որ բորնգություն գնե, բղձասեր է կամ ակահ, ինչ որ գրաբաշտություն է, ժառանգություն պիտի չունենա Քրիստոսի և Աստուծո արքայության մեջ։ Հետևաբար, չլա, որ ոևէ մեկը բարակ խոսքերով ձեզ խաբե, որովհետև այս բաներուն համար Աստված իր հարգությունը պիտի թափե անհնազանդ մարդոց վրա։ Ասկե ետ ոևէ հարաբերություն մի ունենակ այնպիսիներուն հետ, որովհետև թե պետ ժամանակ մը խավար էիք, սակայն հիմա, որ դիրոջ միացակ, լույս եք։ Հետևաբար լույսի որդիներուն վայել ձևով ապրեցեք, որովհետև լույսին բդուղներն են հարությունը, արդարությունը և ճշմարտությունը։ Չանացեք հասկնալ, թե Աստված ինչ ուզեց ձեզ մեզ, և բնավ մասնագից մի ըլլակ խավարին քոր ձերուն, որոնք Աստուծո գամեցած բդուղները չեն դար։ Ընդհակառակը ցաղեցեք զանով, որովհետև մութին մեջ կգործվին անոնց արարքները, որոնց մասին խոսիլն իսկ ամոթ է։ Այս բոլոր այդ ծածուկ արարքները Քրիստոսի լույսով կհայտնվին և կհանդիմանվին, որովհետև լույսը կհայտնե ամեն բան։ Ահա թե ինչու երգը գսե. Արդնցիր, ով քնացած, դուրս եկուր մերելութեն հետ, և Քրիստոս պիտի լուսավորե քեզ։ Հետևաբար ձեր ապրելակերպին ուշադրություն արեք, մի ապրիկ անմտորեն, այլ իմաստուններով ես։ Օգտագործեք ժամանակը, որովհետև այս օրերը չար են, ուստի անմտություն մի ընեք, հասկցեք, թե ինչ ուզե դերը ձեզ մեն, երին մի թարնակ կինիին, որ անարագության գտանի, այլ մասնավորապար Սուրբ Հոգիով լեցվեցեք, իրարու հետ սաղմոսներով, օրհնություններով և հոգևոր երգերով խոսեցեք, և ձեր սիրդերուն մեջ միշտ երգեցեք ու սաղմոս ըսեք տիրոջ, ամեն բանի համար միշտ շնորհակալություն հայտնելով Հոր Աստուծո, մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի անունով։ Որդոր այրերուն և գիներուն։ Քրիստոսի հանդեպ ձեր պատկարանքը արդահայտեցեք իրարու հնազանդելով։ Գիներ, հնազանդեցեք ձեր ամուսիններուն, ինչպես դիրոջ միրի հնազանդեիք, որովհետև ամուսին մը իր գնոջ գլուխն է, այնպես ինչպես Քրիստոս գլուխն է եկեղեցիին, իր մարմինին, որուն փրկիչն էին։ Հետևաբար, ինչպես եկեղեցին Քրիստոսի կհնազանդի, այնպես ալ գիները ամեն բանի մեջ իրենց ամուսիններուն թող հնազանդին։ Այրեր, սիրեցեք ձեր գիները այնպես, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին և իր կյանքը տվավ անոր համար, որպեսի չուրի լվացումով զայն մաքրե և իր խոսքով սրբե, այնպես մը որ եկեղեցին իրեն ներգայանա ամբողջական փառքով, առանց ոևէ արադի կամ խորշոմի կամ ուրիշ թերության, այլ ըլլա սուր և անարատ։ Ճիշտ նույն ձևով ամուսիններ բարդին իրենց գիները սիրել, որպես իրենց մարմինը, որովհետև
իր գինը սիրովը, իր սեփական մարմինը սիրած կլա։ Եվ չգա մեկը, որ իր մարմինը անդես է։ Ամեն մարդալ գսնուցանե և գխնամե իր մարմինը, ինչպես Քրիստոս գսնուցանե և գխնամե եկեղեցին իր մարմինը, որում անդամներն ենք բոլորս, անոր մարմինեն ոսկորդը։ Սուրբ Կիրքին մեջ գրված է. Ահա այս պատճառով այրը պիտի թողու իր հայրն ու մայրը և իր գնոջ միանա, և երկուքը մեկ մարմին պիտի ըլլան։ Աստուծո ծրագրին կապված կարևոր ճշմարտություն մնե ասիգա, որ ըստ իս Քրիստոսի և եկեղեցիին կվերապերի, բայց նույնը կվերապերի նաև ցեզմե յուրաքանչյուրին, որովհետև յուրաքանչյուր այր պետք է իր գինը սիրե իր անձին պես, և ամեն գին պետք է հարգե իր ամուսին։ Վեցերորդ գլուխ. Որդոր զավակներում և ծնողներում։ Զավակներ, իբրև դիրոջ հերևորդներ, ձեր բարդականությունն է հնազանդիլ ձեր ծնողներում, որովհետև այդ է շիտակը։ Պատվեք ու հայրդ ու մայրդ պատվիրանը առաջինն է, որ իրեն կապված խոստումը ունի, որպեսզի միշտ հարիք գտնես և երկրի վրա կյանքդ երկար ըլլա։ Իսկ դուք, հայրեր, մի զայրացնեք ձեր զավակները, այլ զանոնք մեծուցեք քրիստոնյական աստիարակությամբ և գրթությամբ։ Որդոր ծառաներուն և դերերուն։ Ծառաներ, ձեր մարմնավոր դերերուն հնազանդեցեք պատկարանքով ու երկյուղածությամբ և անգերծ սիրտով, ճիշտ ինչպես Քրիստոսի պիտի հնազանդեի։ Ձեր ծառայությունը ըրեք ոչ միայն երբ հսկող աչք կա ձեր վրա, ինչպես գնեն անոնք, որոնք մարդոց հաջությունը կուզեն շահիլ, այլ իբրև Քրիստոսի ծառաներ, որոնք Աստուծո կամքը կգադարեն սրտանց։ Ծառայեցեք հոժարագամ, ինչպես պիտի ծառայեի դիրոջ և ոչ մարդոց։ Գիտեք, որ յուրաքանչյուր մարդ ծառա ըլլա թե ազատ, իր ըրած քարիքին փոխարենը դիրոջ մե պիտի ստանա։ Դուք ալ դերեր, նույն վերաբերումը ունեցեք անոնց նկատմամբ, մեկ կողմ դնելով խստությունը։ Հիշեցեք, որ ձեր ծառաներն ալ, դուք ալ կպատկանիք նույն դիրոջ, որ երկինքի մեջ է, և անիկա խդրություն չի թներ մարդոց միջև։ Չարին թեմ պայքարելու զենքերը։ Ի վերջո, զորացեք տիրոջով և իր ամենագարող զորությամբ։ Ձեր վրա արեք Աստուծո սպառազինությունը, որպեսի գարենակ սատանային հնարքներուն թեմ տնել, որովհետև մեր պատերազմը մարդոց հետ չէ, այլ երկինքի տակ գտնվող չար ոգիներուն, իշխանություններուն և պետություններուն, այս խավար աշխարհի դիրակալներուն թեմ։ Ուստի Աստուծո սպառազինությունը արեք, որպեսի երբ չար օրը կա, գարենակ ետ մղել չարին հարվածները և ամեն ինչ ընեք գանքուն մնալու համար։ Հետևաբար պատրաստ եղեք, ճշմարտությամբ ամրապնդեցեք ձեր մեջքը, արդարությունը հագեք զրահի պես և խաղաղության ավետարանը քարոզելու պատրաստակամությունը հագեք ոշիկի պես։ Եվ այս բոլորին վրա հավատքի վահանը արեք, որպեսի գարենակ մարել չարին արձագած բոլոր մխացող նետերը։ Արեք նաև հրգության սաղավարդը և Սուրբ Հոգին սուրը, այսինքն Աստուծո խոսքը։ Այս բոլորին հետ աղոթեցեք, աղոթեցեք և խնդրեցեք Տեղափար Սուրբ Հոգին օգնությամբ։ Ադոր համարալ արթուն հսկեցեք, կատարյալ հարադևությամբ աղոթելով բոլոր հավատացյալ եղբայրներուն համար։ Աղոթեցեք նաև ինձի համար, որպեսի Աստված օգնե ինձի
իր խոսքը տալով եւ գարենամ համարցագորեն բարձել ավետարանին ծածուկ խորհուրդը, որովհետեւ թեպետ այժմ հանդի մեջ, այս ավետարանին թե սպանը կմնամ միշտ, ուստի աղոթեցեք, որ ինձի չվակսի համարցագությունը, որ պետք է ունենամ խոսելու համար։ Վերջին հարևներ։ Որպեսի դուք ալ գիտնաք, թե ինչ կնեմ, ո ամեն ինչ ձեզի պատմե Դիկիգոսը, որ դիրոջ միացած մեր սիրելի եղբայրն է և հավատարիմ օգնականը։ Ճիշտ ադոր համար զինք կրգեցի ձեզի, որպեսի մեր մասին պետք եղածը իմացնե և ձեր սիրդերը հանգստացնե։ Հող Հայրն Աստված և դեր Հիսուս Քրիստոս հավատագից եղբայրներուդ խաղաղություն և սեր շնորեն հավատքով միասին։ Հող Աստուծո շնորհքը ըլլա բոլոր անոնց հետ, որոնք անմար սիրով կսիրեն մեր դերը Հիսուս Քրիստոսը։